Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրենց ղեկավարի բնորոշմամբ և խոստովանությամբ մեջբերում առաջին դասարանում 7 տարի մնացած տգետները եկել են ազգային ժողով հաշվետվություն տալու, թե ինչ են արել 24 թվականին, ինչպես են այդ աշխատանքները մոտեցնում մինչև 26 թվականը կառավարության ծրագրով ԿՊ-ի տված խոստումներին։ Թեև կառավարության անդամներից և ոչ մեկը չհակադարձեց այդ բնորոշմանը, չասաց, որ ինքը առնվազն տգետ չէ, ես այնուամենայնիվ համաձայն չեմ այդ բնորոշմանը։ Դեռ ավելին, համոզված եմ, որ նախարարներից շատերը ոչ միայն տգետ չեն, այլ շատ էլ լավ գիտեն, թե ինչ են անում, լավ էլ կարողանում են իրենց առջև դրած խնդիրը, երկիրը կործանման տանելու ծրագիրն իրականացնելու քայլերը։ Իրենց փոխարեն ես եմ ասում, իրենք այդքան մեծարգո, մեծարգո, իրենց տգետ, պարզապես Փարաքարի ու Գյումրիի ընտրություններից հետո համոզվեցին, որ հանրությունն իրենց նկատմամբ ցածր վստահություն ունի, որ ամենաուշը 26 թվականին իրենք այլևս իշխանություն չեն լինելու, ինչպես խմած ժամանակ ասեց Վիլեն Գաբրելյանը։ Հայտնի է, չէ՞, ճիշտ խոսքը խմածի լեզվի ծայրին է։ Նրանք շատ լավ հասկանում են, որ հեռու չէ պատասխանատվության պահը։ Իհարկե, նախընտրելի է տգետի կարգավիճակը, քան մտածված ծրագրով երկիրը կործանման տանողի կապիտուլյանտի դավաճանի կարգավիճակը։ Խեղճ հարիֆն ինչ անին, պարզապես փոխվեց խեղճ տգետն ինչ անիով։ Վաղը փորձելու են սրանով երկիրը նման մարտահրավերների առաջ կանգնեցնելու մեղքը գցել ընտրողների, ԿՊ-ի պատգամավորների վրա։ Դուք եք ընտրել, դուք եք հաստատել իրենց ամեն մի որոշում, դուք եք կոճակ սեղմելով կանաչ ճանապարհ բացել իրենց գործողությունների համար։ Չանեիք, մենք տգետ էինք, իսկ դուք։ Մեղավորը դուք եք, ասում են նրանք։ Եվ սա համարում եք տգիտություն, ես չէ։ Սա առաջիկա պատասխանատվությունից խուսափելու հիմքերի ստեղծում է։ Այժմ կոնկրետ ծրագրային խոստումների և դրանց կատարման ընթացքի մասին։ Խոսեմ առողջապահության ոլորտից։ 23 թվականի փետրվարի 2-ին կառավարության կողմից հաստատվել է առողջության համապարփակ ապահովագրության հայեցակարգը, համաձայն որի 25 թվականից բոլոր կենսաթոշակառուները արդեն պետք է օգտվեին առողջության համապարփակ ապահովագրության համակարգից 1 տարի անց պարտադիր բոլորը։ Իսկ ինչ ունենք այսօր, մեջբերում զեկույցից։ Այդ համակարգի ներդրման նպատակով առողջության համապարփակ ապահովագրության օրենքի, հարակից օրենքների նախագծերի քննարկման աշխատանքներ և ընդամենը։ Հաջորդը՝ շաքարային դիաբետի կանխարգելման և բուժման ծառայությունների մատուցման բնագավառ։ Ինչ ունենք։ Այսօր բոլոր մարզերում մանկական էնդոկրինոլոգի հաստիքը պարզապես հանվել է։ Մնացել է Գյումրիում միայն մեկ բժիշկ, մեկ մասնագետ։ Իսկ մարզերի մինչև 18 տարեկան հիվանդները պետք է ամեն ամիս գան Երևան, Մուրացանի դիսպանսեր, որպեսզի անցնեն համապատասխան բժշկական վերահսկողություն և ստանան մեկ ամսվա համար դեղորայքի իրենց չափաբաժինը։ Ինչու նման կենտրոնացում, ինչու մեկ ամսվա չափաբաժին։ Եվ ընդհանրապես գիտեք, թե մեկ հիվանդի սպասարկման համար բժիշկ էնդոկրինոլոգը վճարվում է ինչքան, լսեք, 160-ից 220 դրամ։ 18-ը լրանալուց հետո արդեն հիվանդներին հանում են այդ դիսպանսերից, ուղարկում են իրենց մարզեր, դադարեցնում են այն հսկողությունը, որ պետք է արվեր, հետազոտություն, ստրիպերի տրամադրում, խնդիրներ են առաջանում դեղերի տրամադրման հարցում։ Իսկ 28 տարեկանից հետո տրամադրում են այն գենսուլինը, որի առաջացած խնդիրների մասին բժիշկներն ու հիվանդները անընդհատ բարձրաձայնում են, ես էլ խոսել եմ նախորդ զեկույցի քննարկման ժամանակ, չկրկնվեմ։ Բա մարդակենտրոն քաղաքականությունն էլ ինչպես է լինում, բա կանխարգելումն էլ ինչպես է լինում։ Հաջորդը, ժողովրդագրական իրավիճակի բարելավման 21-26 թվականների ռազմավարության համաձայն պետք է ապահովվեր ծնելիության կայուն աճ։ Իսկ իրականում 24 թվականին ծնվածների թիվը 8072-ով պակաս է 23 թվականի տվյալներից։ Եվ այդ համատեքստում առողջապահության նախարարությունը բերում է օրենքի փոփոխություն, համաձայն որի 16 տարին լրացած սահմանադրությամբ դեռ երեխային տրվում է հղիության արհեստական ընդհատման ինքնուրույն որոշում կայացնելու իրավունք, ինչն իր հերթին կարող է հետագա անպտղության մեծ ռիսկ առաջացնել։ Հրաշալի ծրագիր։ Բա հո ժողովրդագրության աճի հարց չէր լուծվելու, բա ծնելիության աճին նպաստել էլ ո՞նց է լինում։ Հաջորդը, գյուղական բնակավայրերի ամբուլատորիաների վերամիավորման անվան տակ ամբուլատորիաների աշխատանքը, ընտանեկան բժշկի կայացած ինստիտուտը քանդվում է։ Արդյունքում դա նպաստելու է, որ գյուղերից մեծանա արտագաղթը։ Օրինակ, Գեղարքունիքում 15 ամբուլատորիաների միավորվում են 4-ում, եւ այդ 4-ը ընտրվել են ոչ թե, ասենք, բնակիչների քանակով, մատուցող ծառայությունների որակով, այլ պարզապես մարզպետի, նախարարի, վարչության պետի գյուղ լինելով։ Խոշորացման հիմնավորման հիմքում դրված հրաշալի սկզբունք։ Դեղերի հասանելիության ապահովման համատեքստում ինչ ունենք։ Նախ, օֆերտայի փորձարարական ծրագրի շրջանակներում առողջապահության էլեկտրոնային համակարգին միացած դեղատներին ուղարկվել է փոխհատուցվող դեղերի ցանկ, որոնց գները անմիջապես մեծածախը կտրուկ բարձրացրել են։ Ասենք, օրինակ, որևէ դեղի համար առողջապահության նախարարությունը փոխհատուցում է 2000 դրամ, բայց դեղատունը այն մեծածախից ձեռք է բերում 3000-ով, եւ արդյունքում անվճար արտոնյալ պայմաններում դեղորայք ստացողները չեն կարողանում դրանից օգտվել, որովհետեւ դեղատունը չի կարող կիրառել համավճարի կարգ եւ չի էլ ուզում 3000-ով ձեռք բերված դեղը հիվանդին տալ, որովհետեւ փոխարենը նախարարությունից պետք է փոխհատուցվի 2000։ Հաջորդ հիմնախնդիրը. Հայաստանում գրանցված դեղերի քանակը քիչ է, տարբեր տվյալներով 2800-ից 3500, սակայն իրականում առկա ավելի քիչ քանակություն կա, որովհետև ներկրումն էլ է պակասել։ Իսկ միջազգային չափանիշներով մեր երկրի բնակչության համար առնվազն 7800 անուն դեղ պետք է գրանցված լիներ։ Մեկ այլ իրավիճակ։ Օնկոլոգիայի ոլորտում մեծ կիրառություն ունեցող հերցեպտինը պետությունը գնում է կոնկրետ կազմակերպությունից 340 հազար դրամով։ Սակայն գնված քանակը քիչ է, չի բավարարում եւ հիվանդները ձեռք են բերում այն դեղը, ասենք Մոսկվայից 160-170 հազար դրամով։ Հարց է առաջանում, ինչ գնային քաղաքականություն է վարվում նախարարության կողմից, եթե գների նման տարբերություն կա։ Միգուցե ճիշտ քաղաքականության դեպքում ավելի մեծ քանակ գնվեր եւ հետեւաբար հիվանդների կողմից դրսից առնելու կարիք չլիներ։ Այժմ կրթության ոլորտ։ Երկար չարչրկված ակադեմիական քաղաք։ Տիկին նախարարն էստեղ չէ, բայց նա իրենց խոստումներում գրել է. ստեղծված է ակադեմիական քաղաք մինչև 2030 թվականը։ Եվ իմ այն հարցին, թե արդյոք 30 թվականին կունենանք այդ քաղաքը, պատասխանեց, թե ստեղծված է բառի ստուգաբանությունը լավ չենք հասկացել եւ պետք է ճշտել։ Ես փորձեցի ճշտել եւ մասնագետների կողմից ստացա հետեւյալ հավաստումը։ Այն նշանակում է կատարված, ավարտված գործողություն։ Հետաքրքիր է ինքը ճշտել եւ ինչ պատասխան է ստացել։ Թե նորաձև կրթության համատեքստում այլ ստուգաբանություն կա։ Հիմա էլ շրջանառության մեջ ենք դրել բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի նախագիծը, որով բուհի լիցենզավորման անհրաժեշտ պայման սահմանում ենք ուսանողների սահմանային տեղ, որը չի կարող պակաս լինել 4000-ից։ Սահմանում ենք, որ այդ 4000-ին պետք է համապատասխանեն բուհի բոլոր ենթակառուցվածքները եւ հետո ավելացնում ենք. բուհին տրված լիցենզիան կարող է ուժը կորցրած ճանաչվել, եթե 3 տարի անընդմեջ համալրվում է լիցենզիայով սահմանային տեղի 50%-ից պակասը։ Այսինքն, որպեսզի բուհը գործունեություն ծավալելու լիցենզիա ունենա, պետք է ապահովի 4000-ի ենթակառուցվածք, բայց կարող է գործել 2001 ուսանողով։ Ինչի հաշվին պետք է բուհը այդ ծախսերը անի։ Իհարկե ուսման վարձի ավելացման, դասախոսի աշխատավարձի իջեցման հաշվին։ Ո՞րն է այս պահանջի տրամադրությունը։ Չէ՞ որ սրա արդյունքում բուհեր են փակվելու, իսկ մարզերում բոլոր բուհերն են փակվելու եւ ամենաուշը 3 տարի հետո օրենքի ընդունելուց։ Իսկ իրենք խոստանում են առնվազն 30, իրենց գործընկերն է ասում, գերմանացի, որ ակադեմիական քաղաքը կունենանք լավագույն դեպքում 30 տարի հետո։ Միգուցե առաջ սարքենք, հետո քանդենք։ Այժմ նորից 300 դպրոց, 500 մանկապարտեզ։ Անընդհատ նախարար, պատգամավոր, վարչապետ խոսում են դրա մասին։ Դուք կարդացել եք զեկույցում ինչ է գրված։ Ուղղակի գրված է, մեջբերում, հաստատվել է 300 դպրոցի ծրագրում ընդգրկված դպրոցների ցանկը։ 21-ից 24 թվականների շահագործման է հանձնվել 40 դպրոց։ Ընդամենը հաստատվել է 24 թվականի դրությամբ, 24 թվականի ավարտի դրությամբ ցանկը։ Եվ իմ անձնական պատասխանին նախարարը պատասխանել է, որ 25 թվականին մենք եւս կունենանք 65 դպրոց։ 40 պլյուս 65-ը շատ հեռու է 300-ից, ընկերներ, հերիք է այդ ծրագրի մասին այսպես թմկահարեք։ Եվ վերջում նույն բանն է 500 մանկապարտեզի ծրագրում։ Եվ մի բան էլ Տիկին Տիգրանյանն ասեց, որ փորձելով հակադարձել, ասեց, իրենց գյուղում մանկապարտեզ են կառուցել։ Փաստորեն ստացվում է, որ ոչ միայն ցանկի բոլոր գյուղերին եք անդրադառնում, այլ անդրադառնալիս էլ ձեր գյուղերին եք անդրադառնում։ Եվ վերջում, մեջբերում Սողոմոն Թելերյանից. երբ վախկոտները դառնում են հերոսներ, իսկ հերոսները մոռացվում են, այդ ժամանակ աշխարհում տիրում է անբարոյականությունը։ Մի հերոսացրեք նրան, ով անգամ չգիտի, թե ինչ է հայրենիքը։